ունեն ելույթներ։ Սերգեյ Գյոզալյան, պարոն Գյոզալյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ռուսի մի հատ ասացված կունի, ասում եմ, ինչև կայծակը չի խփում, յուղացին չի խաչակնկվում, հիմա այդ Սուրմալոյի ողբերգական դեպքերից հետո մենք ոնց որ խեղդ գլուխներս հավաքեցինք եւ չնայած վտանգությունները կան եւ այսպեսի կտրուկ քայլերով փորձեցինք սահմանափակել այս ոլորտը։ Հիմա երբ ենք մենք պատրաստվում սահմանափակել նաեւ ուրեմն գազալցակայանների գործնությունը, դպրոցների, բնակելի շենքերի մոտակայքում։ Ես մի անգամ այս հարցը բարձրացրեցի, ասացի գույքագրում ենք, ինչ որ գործողություններ է կատարվում, բայց արդյունքը չէր, հիմա սպասում ենք միտեղ ինչ որ էլ դից պայթուններ լինի, մարդիկ զոհվեն, որ նոր բան անենք։ Ես չգիտեմ ինչ MCS-ի, ես ինչ բոլոր նորմերը խախտում, դրա թույլտվություններ են տվել կառուցել են այդ լացակաները, իսկ հիմա գործում են եւ մենք ինչին ենք սպասում, քաղաքապետարանը եւս այդտեղ գործառույթներ ունի, ինչին ենք սպասում, որ դրա դեմ նառնենք։ Շնորհակալություն։ Անի Խաչատրյան։ Ես քվարկության էի գրանցվել, պատահականներ։ Շատ բարի։ Նաիրա Խառացյան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Խոսքս վերաբերելու է հանրային գերակշահին։ Վաղը Հապկի գագաթաժողով է տեղի ունենալու եւ գուցե իմ կանացի աչքով, գուցե չգիտեմ ինչպես, այսօր հավաքանունիստի գալիս հաղթանակ կամրջից հետո այդ տարածքում գովազդների եւ արդեն չգործող գովազդների մի շարք այդպես աչքս ընկավ եւ մացառոտ մի ծառ, որից կախված էին ցելոֆանը, այսպես ծառեր, բաներ, հա, ակետներ։ Հարցը հետեւյալն է. մենք արդյոք ունենք արարողակարգի բաժին եւ արդյոք վերահսկվում է այն, եւ քանի որ քաղաքի իշխանության եւ կոնկրետ քաղաքային այսպես կառույցի դեմքն է այդտեղ, վստահ եմ, որ բոլոր քաղաքներում տեսել եք ինքներդ, թե որքան մանրակրկիտ ձևով հարդարված է եւ կոկիկ է քաղաքի մանավանդ կենտրոնը, հա, հարակից տարածքը։ Կխնդրեմ ասեք, արդյոք որևէ մեկը զբաղվում է այս հարցով։ Շատ բարի, շնորհակալություն։ քաղաքապետարանը իր ենթակայության տակ կառուցով, հա, դրոշների հարդարման այդ մասով զբաղվում է, կոնկրետ խնդիրը եթե կա, կասենք, խնդրեմ հասարակական տեղասեք մեր կանաչապատմանը կամ այլ կազմակերպություններին կասենք կվերացնեն։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, որ արդյոք ունենք կարողակարգ, բայց կարողակարգը ոնց որ քաղաքապետինքից կարողակարգ է, բայց կոնկրետ ձեր խնդիրը եթե կա, խնդրեմ հեսա կոմունալ վարչությունը խնդրում եմ կմոտիկանա ձեզ, հա, նիստից հետո տեղասի հետ վերացնեն։ Եվ երկրորդ հարցը կխնդրեմ, էլի շատ կարևոր, նորից հանրային գերակշահի, տեսեք, հարավային մուտքը Աջափնյակ համայնքից կանոնակարգում է առանց լուսաֆորի մի խաչմերուկ 17-15 եւ նոր կառուցվող փողոցի հաշտարակ բավարարման ճանապարհը, որը չի աշխատում եւ չի ելնում։ Չէ, ոչ թե չի աշխատում, այլ լուսացուցիչ նախկինում դրած է եղել, այդ էլ որոշումը կայացվել, որ լուսացուցիչ անջատ են, տենց երթևեք են, եթե չեմ սխալվում, ոստիկանության հետ մենք համատեղ աշխատում ենք եւ մոտակա ժամանակը ոնց որ նորից վերադառնալու ենք լուսացուցիչի կարգավորմանը։ Շնորհակալություն։ Շատ բարի։ Թե չէ Հապկը նենց մի եսի մինչեր Երևանցիներից կարող Ջոն Դոմիտը չեն գալ Երևանը, որ չի, դա մեր քաղաքի դեմքն է, ուզում է ամենավերջի մարդը։ Մեր քաղաքի դեմքը Երևանցիների համար պետք է պատի, ոչ թե Հապկի։ Ես չեմ, ով էլ որ գալիս է քաղաք, իրեն փոքրիկ, բայց իր ուրույն քաղաքը։ Գալ գնալներին էլ գալները չեն։